Ես 6 տարեկանից ջութակ էի սովորում։ Պարզապես երեխաներին այդքան հաճելի չի նստել պարապել ժամերով տանը։ Ես շատ վատ բաներ էլ էի անում, սմիչոք էի կոտրում, ես էի անում, չպարապեի։ Իմ մաման ամբողջ օրը վազում էր, այդ վարպետները լավ գիտեին, որ կպցնեին, բերեին, սարքեին։ Օպերային առաջին դերը Գեղամ Գրիգորյանը ստանձնում է 20 տարեկանում, իսկ 1 տարի անց արդեն մենահամերգներով մեկնում Արևմտյան Բեռլին։ Խորհրդային հասարակարգը բազում արգելքներ է ստեղծում երիտասարդ դերասանի համար։ Մերժվում են արտերկրից բոլոր հրավերները, և շուրջ 10 տարի Գեղամ Գրիգորյանը զրկվում է խորհրդային միությունից դուրս գալու հնարավորությունից։ Ժամանակին, որ այդ արգելքը չլիներ, երևի իմ կարիերան մի քիչ շատ ավելի հետաքրքիր կլիներ, որտեվ այն ժամանակվա ձայնը, թարմությունը և դերերի, ուրիշ դերեր էի երգում։ 2000-2007 թվականներին Գեղամ Գրիգորյանը Ալեքսանդր Սպենդերյանի անվան Օպերայի և Բալետի Ակադեմիական թատրոնի գեղարվեստական ղեկավարն էր։ Այդ տարիներին բեմադրել է Տրավիատա, Անուշ, Ալեկո, Նորմա, Դոն Ժուան, Դավիթ Բեկ, Գայանե, Կարմեն և բազմաթիվ այլ օպերային և բալետային ներկայացումներ։ Գեղամ Գրիգորյանը հանդես է եկել տենորի համար գրված գրեթե բոլոր դերերում, միայն Ռիգոլետոյի դերերը կատարել է 208 անգամ։ Ինչ ես արել կյանքում, շատ կարևոր, ինչ դերեր ես երգել, ոչ թե դուս ես գալի թեթև դերերի, այլ դուս ես գալիս մեծ դրամատիկ դերերի, որոնք շատ մեծ էներգիա են խլում և մաշում են մարդում մեջից, այդ մարդիկ իհարկե չեն կարող երկար երգել։ Հայաստանի Հանրապետության և Լիտվայի ժողովրդական արտիստ Գեղամ Գրիգորյանի անունը ընդգրկված է աշխարհի լավագույն տենորների ցանկում։ Նա լի էր ստեղծագործական բազմաթիվ գաղափարներով, ընթացքի մեջ էր Տոսկա օպերայի ներկայացման աշխատանքները, արդեն պատրաստ էին դեկորների և զգեստների էսքիզները։ Լուսինե Բալյան, Ձայնագիր։